ինչ կուզեիր փոխել ոլորտում, որ հիմա խանգարում է, օրինակ, մեր կլինիկայի կամ այլ մեր նման կլինիկաների աշխատանքին, կամ ինչ ռեֆորմներ, օրինակ, կցանկանայիր, որ լիներ։ Ի սկզբանե կուզենայի մի քանի փոփոխություն լիներ մեր ոլորտում։ Առաջինը դա լիցենզավորմանն է վերաբերվում։ Առաջնահերթ պետք է դասակարգվի այդ միջամտությունները, այդ ծառայությունները բժշկական են, թե զուտ էսթետիկ են։ Դրանից հետո պետք է խստացվի ավելի հսկողությունը ոչ միայն լիցենզավորված կենտրոնների վերաբերյալ, այլ ընդհանրապես խստացվի հսկողությունը այն մարդկանց վերաբերյալ և այն կենտրոնների վերաբերյալ, որոնք անօրինական ծառայություններ են մատուցում, որը վերաբերվում է բժշկական ոլորտին, այսինքն ներարկումներ են անում անօրինական կամ ապարատային ինչ-որ բժշկական ծառայություններ են անում, և ավելի խստացվի իրենց ոլորտի հսկողությունը։